Խոսքիս վերնագիրը այսպես է. Այցելության ժամանակը. Այցելության ժամանակը. Ուրեմն Ղուկասի ավետարանից կարդամ առաջի գլխից 67 համարից. Ես այն դեպքն է, երբ որ արդեն Հովհանես Մկրտիչը ծնվել էր և Զաքարյան, ասում է, լեզուն բացվեց, հիշում եք, չէ, պատմությունը, որ համր էր, մինչև Հովհանեսի ծնվելը համր եղավ, և ասում է, լեզուն բացվեց, և ասում է, 67 համարում, և նրա հայրը Զաքարյան սուրբ հոգիով լցվեցավ, մարգարեացավ և ասեց, օրհնյալ է Իսրայելի Տեր Աստվածը, որ այցելության եկավ, և փրկություն արավ իր ժողովրդի համար, և փրկության եղջյուր վերկացրեց մեզ համար իր Դավիթ ծառայի տանը, ինչպես որ խոսեց Հավիտենից իր սուրբ մարգարեների բերանովը, փրկություն մեր թշնամիներիցը և բոլոր մեզ ատողների ձեռիցը, որ մեր հայրերի վրա ողորմություն անի և իր սուրբ ուխտը հիշի, այն երդումը, որ մեր հայր Աբրահամին երդվավ, որ մեզ տա, որ մեր թշնամիների ձեռից ազատված, այն երկյուղ պաշտենք իրան, սրբությունով և արդարությունով նրա առաջին մեր կյանքի բոլոր օրերումը։ Եվ դու երեխա, բարձրալի մարգարե կկոչվես, որովհետև կգնաս տիրոջ երեսի առաջից նրա ճանապարհները պատրաստելու, որ նրա ժողովրդին տաս փրկության գիտությունը իրենց մեղքերի թողության մեջ, մեր Աստծո գտած ողորմության համար, որով ծագող արեգակը վերևիցը այցելեց մեզ, որ լույս տա խավարում և մահի ստվերում նստողներին, որ մեր ոտները դեպի խաղաղության ճանապարհն ուղի։ Չէ, 79 համար հետաքրքիր հատ հատված է և տեսնում ենք ստեղ, ասում ենք, Զաքարյան սուրբ հոգով լցվեց, մարգարեացավ և սկսեց խոսել։ Եվ օրհնեց Իսրայելի Տեր Աստծուն, նաև սա ասեց, որ այցելության եկավ և փրկություն արեց իր ժողովրդին։ Եվ խոսում է, որ այս այցելության մեջ ինչ օրհնություններ կան, ինչ օրհնություններով է եկել, ինչպիսի օրհնություններ է բերել իր ժողովրդի համար։ Տեսեք, ներկայացնենք, ասում է, փրկություն արավ իր ժողովրդին, այցելության եկավ, փրկություն արեց իր ժողովրդին, փրկության եղջյուր բարձրացրեց, առատ օրհնություններով է այցելել Տերը։ Նաև ասում է, փրկություն բոլոր մեր թշնամիներից, մեր բոլոր ատողների ձեռից մեզ փրկություն, ազատում։ Խոսում է նաև, որ ինչ նպավոր, աներկյուղ կարողանանք պաշտել, սրբությունով, արդարությունով, մեր կյանքի բոլոր օրերի մեջ, և հետաքրքիրը մեղքերի թողության հարցն է ստեղ բերում, նաև խոսում ասում է, որ լույս տա խավարում և մահի ստվերում նստողներին, որ մեր ոտները դեպի խաղաղության ճանապարհն ուղի։ Տեսեք, ստեղ ներկայացնում է, թե այդ այցելությամբ ինչպիսի առատ ու մեծամեծ օրհնություններ պիտի լինի իր ժողովրդի համար։ Եվ սա իրական էր։ Բայց հիշում եք, երբ որ ժամանակ անցավ, մի հատ համար էլ հիմա կարդամ, նույն ավետարանի 19-րդ գլխից, որ Աստված այսպիսի մեծամեծ և առատ օրհնություններով եկավ, այցելեց իր ժողովրդին։ Եվ այնպիսի մեծամեծ շնորներ, որ նույնիսկ սենց մարդու մտքով էլ չէր կարող անցնի, մարդը իր համար էլ չէր կարող մտածի, որ այսպիսի իր համար գրեր, սենց օրհնություններ կամենը, բայց Աստված շատ մեծ և առատ օրհնություններով, շնորներով, ողորմություններով այցելեց իր ժողովրդին։ Հիմա Ղուկասի 19-րդ գլխից կարդամ, հետաքրքիր է, այս հատվածում, այն դեպքն է, երբ որ ասում է, Տերը պիտի, տիրոջ մուտքը պիտի լիներ Երուսաղեմ, և ասում է, Էշի ավանակի վրա հեծած, չէ, եկավ ժողովուրդը օրհնում էր, փառաբանում էր Աստծուն, և ասում է, եվ 41 համարից կարդամ, 19-րդ գլխի, ասում է, և երբ որ մոտեցավ, տեսավ քաղաքը, ասում է, լացավ նրա վրա, և ասեց, եթե դու էլ իմանայիր գոնե այսօրվա օրը քո խաղաղության մասին, բայց հիմա ծածկվեց քո աչքերից։ Վկայում է Տերը ասում է, եթե դու գոնե իմանայիր այսօրվա օրը քո խաղաղության մասին,
Ինքն քեզ համար որոշված բան կար, խաղություն կունենայիր։ Ասում եմ, բայց հիմա ծածկվես քո աչքերից եւ շարունակության մեջ խոսում, ասում եմ, որովհետեւ օրեր կգան քեզ վրա եւ քո ճշնամիները չորս կողմովդ պատնեշ կպատեն եւ կպաշարեն քեզ եւ ամեն կողմից քեզ կնեղացնեն եւ հիմնահատակ կանեն քեզ եւ քո որդիքն էլ քո միջումը եւ չեն թողիլ քո միջումը քար քարի վրա եւ պատճառն է խոսում, ասում եմ, փոխանակ, որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Մյուս ավետան արևմտային մեջ ասում է, քանի որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Այցելություն եղել էր, Տերը այցելել էր իր ժողովրդին եւ այնտեղ հենց առաջի գլխում տեսնում եք ինչ բազում օրհնություններով էր եկել Տերը, բայց ստեղ ասում է, երբ որ տեսավ, մոտեցավ քաղաքին, Երուսաղեմի վրա լացեց, եւ ասեց, գոնե դու այսօր իմանայիր քո խաղաղության մասին։ Եվ խոսում է, թե ինչ չարիքներ ու դժվարություններ պիտի լինի։ Եվ վերջում էլ ասում է, փոխանակ, որ չճանաչեցիր, քանի որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Գիտեք, ասենք թե Սուրբ գիրքը տարբեր տեղերում վկայում է հինգկտական, ասում է, թե մեկ ազգի համար, թե մեկ մարդու համար նույնն է։ Տերը հնարավորություն եւ շնորներ է, այդ ժամանակ կա, ասենց ասած, այցելության, թե մարդու համար լինի, թե ազգի համար լինի, թե օրինակ քաղաքի համար կլինի, եւ շատ կարեւոր է, որ այսպես ասած մարդը հասկանա, գնահատի, երբ որ իրան հնչում է, երբ որ իրան տիրոջ խոսքը հասնում է, գնահատի այդ ժամանակը եւ չարհամարի չանարգի։ Այս շանսը ձեռից բաց չթողի, որովհետեւ տեսեք, այդտեղ ներկայացնում, ասում է, հենց որ նայում ենք, ասում է, խաղաղության ավետիքով էր եկել։ Չէ՞ Տերը, խաղաղության ավետիքով էր եկել, բարի լուրով, արքայության ավետիքով, չէ՞ Տերը, միշտ է խոսում, ասում է, ապաշխարեցեք, որ երկնքի արքայությունը մոտեցել, այսինքն տեսնում ենք, Աստված առատ ողորմություններ եւ հնարավորություններ է տվել, երբ որ մոտիկանում է մարդուն հնարավորություն է տրվում լսելու տիրոջ խոսքը։ Գուցե ոմանք մտածեն, թե այդ միշտ էլ կլինի, բայց իրականության մեջ ժամանակը մեր ձեռքում չի։ Ժամանակը Աստված է որոշում։ Ժամանակի տերն էլ Աստված է, եւ այնպես չի, որ մարդը երբ ուզի, կմտածի իր բանով, ես իմ ուզած ժամանակ կարձագանքեմ։ Այցելության ժամանակ կա, ընդունելության ժամանակ կա։ Չէ՞, ուրիշտեղ ասում, այսօր է փրկության օր, այսօր է ընդունելության ժամանակը, եւ մարդը պիտի գնահատի այդ ժամանակը, որպեսի հետագայում այնպես չլինի, որ հետո ուզենա, բայց չկարողանա։ Շատերը գուցե այսօրերը առհամար են, անարգ են, ցած մատերի արանքով նայեն, բայց ժամանակ կգա, որ կտեսնեն, որ ուզեն էլ չեն կարողանա։ Մի հատ ուրիշ համար կարդամ, առակած առաջի գլխից, հետաքրքիր խոսք է, թե շատ է կարդացվել, բայց ամեն անգամ, երբ որ կարդում ես, այս համարը իրոք այդ միտքը հաստատող է, եւ տեսնում ես, որ այնպես չի, որ դու քո քեֆով, ասենց ասած, վարվես։ Առակած 1:20-ից կարդամ, տեսեք, այստեղ ներկայացնում, ասում է, իմաստությունը աղաղակում է դրսումը, հրապարակներումը տալիս է ձայնը, նա կանչում է աղմկալից տեղերի գլխին, դռների մուտքերումը, եւ քաղաքումը խոսում է իր խոսքերը։ Տեսեք, տարբեր տեղեր խոսում է իմաստությունը, իհարկե այստեղ անznավորված է, գիտենք, խոսքը տիրոջ մասին է եւ Տերն է շարունակության մեջ ավելի հասկանալի ալնում, եւ ի՞նչ է խոսում իմաստությունը քաղաքի, չէ՞, ասում է, քաղաքում, դռների մուտքերում, հրապարակներում աղաղակում է, տալիս է ձայնը, խոսում է իր խոսքերը, եւ ի՞նչ է հանդիմանում։ Գիտեք ինչ կա, այցելությունը, ասենք, տիրոջ այցելությունը ինձ չի, որ օրինակ, երբ որ Տերը շնորհանում, միշտ փողակշական խոսքերով է ուղեկցվում։ Միշտ չի, որ փողակշական խոսքերով մոտ կա, նաև հենց այդպես խրատ եւ հանդիմանություն, որովհետեւ շատ անգամ, երբ որ քաղցր մոտեցում ալնում, տեսնում ես, մարդը այդքան էլ չի կարևորում, բայց ժամանակը, որ հենց խրատով եւ հանդիմանությունով է լինում, եւ շատ կարեւոր է, որ մարդը դա էլ հասկանա, որ այդ հնարավորությունն էլ
ձեռքից բաց չթողնի։ Տեսեք 22-ում ասում է. «Մինչև երբ պիտի ով անմիտներ անմտություն սիրեք»։ Իմաստությունն է խոսում։ Այսինքն, մինչև երբ պիտի ով անմիտներ անմտություն։ Իմաստությունը հակառակ մի ընթացքի մեջ են։ Եվ մինչև երբ պիտի ծաղր անելը հաճելի լինի ծաղր անողներին։ Եվ հիմարներ ասում է ատեն գիտությունը։ Հանդիմանությունով է մոտիկանում, բայց սա էլ է ողորմություն։ Նաև խրատ է տալի, ասում է, «Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը»։ Ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ։ Ստեղից էլ իրոք հասկանում ենք, որ Տերը պիտի հասկացնի, որ հասկանանք, բայց ում կհասկացնի։ Ում որ թեկուս հանդիմանում խրատում, ասում է, «Ետ դարձեք դեպի ինձ»։ Եվ ես իմ հոգին կթափեմ և կհասկացնեմ։ Բայց եթե մարդը անբարոշտության մեջ գնա, բնական է չի էլ հասկանալու։ Եվ սա էլ Աստծո ողորմություն, որ երբ որ հանդիմանություն է թեկուզ լինում, ասում է, «Ետ դարձեք, ես իմ հոգին կթափեմ և իմ խոսքերը ձեզ կհասկացնեմ»։ Նաև սա է վկայում, ասում է, «Որովհետև ես կանչեցի և դուք չուզեցիք, ձեռքս մեկնեցի և ուշադրող չկար, և դուք մերժեցիք իմ բոլոր խորհուրդը, և իմ հանդիմանությունը չուզեցիք»։ Ես էլ կծիծաղեմ ձեր դժվարությունով և ծաղր կանեմ ձեր վախը հասնելիս, երբ որ ձեր վախը կործանման պես կգա և ձեր դժվարությունը մրրկի նման կհասնի, երբ որ ձեզ վրա նեղություն և տառապան կգա։ Եվ ասում է, «Այն ժամանակ ինձ կկանչեն, բայց ես չեմ պատասխանի. Առավոտած կանուխ ինձ կորոնեն, բայց ինձ չեն գտնի. Որովհետև դիտությունն ատեցին և տիրոջ վախը չընտրեցին, իմ խորհուրդը չուզեցին, իմ բոլոր հանդիմանությունը անարգեցին»։ Հետաքրքիր է, չէ՞։ Տեսեք, խոսեց, ասում է, «Ես կանչեցի, ուշադրություն դարձնող չկար, խրատեցի, հանդիմանեցի, բայց չուզեցիք»։ Ասում է, «Ժամանակ կա, դու կկանչեք, էլ չեմ պատասխանի»։ Նշանակում է, ժամանակը որոշողը մենք չենք, որ մենք երբ ուզենք, ասենք, ոնց ուզենք, այդպես վարվենք կամ մտածենք մի ուրիշ անգամ։ Ժամանակի տերն էլ Աստված, և միթե այնքան իմաստուն ենք, որ էլ տիրոջ խորհրդի կարիքը չունենք, չէ՞։ Կամ հետաքրքիր է ներկայացնում, ինչի համար ասում է, «Գիտությունը ատեցին, չէ՞, տիրոջ վախը չընտրեցին, իմ խորհուրդը չուզեցին, իմ բոլոր հանդիմանությունը անարգեցին»։ Միթե այդքան գիտունենք, որ տիրոջ գիտությունը մերժեցինք, չուզեցինք, կամ այնքան իմաստուն ենք, որ Աստծո խորհրդի կարիքը չզգացինք, կամ հանդիմանությունները անարգեցինք, տիրոջ վախը չընտրեցինք, որ չարությունը ատող լինենք։ Աստված թող մեզ ողորմություն անի։ Եվ իհարկե, երբ որ խրատ ու հանդիմանություն է լինում, գուցե մարդու համար սա դժվար լինի, ասի, «Հերիք չի, եկելա մի հատ վրներս խոսում է», չէ՞, ասենք, գուցե տենց մտածի, բայց եթե Տերը մատնացույց չանի, ասենք, մեր սխալները, մեղքերը, փաղաքշական խոսքերով չի միշտ մոտեցում ալինում, այլ նաև խրատով ալինում, հանդիմանությունով ալինում, Տերը մատը մատնացույց է անում այն հարցերը, այն սխալներն ու մեղքերը, որ կարա մարդուն կործանման հասցնի, և այդ այցելության այդ ժամանակը, որովհետև մարդը պիտի գնահատի, ոչ թե անարգի, որովհետև ասում է, «Հետո դու կանչեք, ես չեմ պատասխանի»։ Եվ ասում է, «Ուրեմն նրանք իրանց ճանապարհի պտղիցն ուտեն և իրանց խորհուրդներից կշտանան, որովհետև անմիտների խոտորումը նրանց պիտի սպանի և հիմարների անհոգությունը պիտի կորցնի նրանց, բայց ինձ լսողը ապահով կբնակվի և հանդարտ կլինի չարիքի վախիցը»։ Ողորմություն անի մեզ Տերը, որ այս հարցերը թեկուս գուցե դժվար երևա, բայց նաև սա գնահատելի լինի։ Եվ գիտեմ, ասենք, խոսվել է դրա մասին եկեղեցիներ, կամ ասում են, «Աստծո դատաստաններից չխոսակ»։ Լսած կլինեք, ասում են, «Մի խոսեք Աստծո դատաստաններից, Աստծո սիրուց խոսեք, ժողովուրդը կվախենան»։ Բայց Աստծո դատաստանների մեջ էլ Աստծո ողորմություն կա։ Եսայա մարգարեության 26-ի 7-ում հետաքրքիր
խոսքը, հիմա կարդամ 26-ից 7-ից, սա է ասում, ասումա, արդարի ճանապարը ուղի է, դու ուղիղը հարթում ես արդարի ճանապարը, հենց քո դատաստանների ճանապարին սպասել ենք քեզ Տեր, ով Տեր, քո անունին ու քո հիշատակին էր ցանկանում մեր հոգին, տեսնենք ինչ պատրաստվածություն ունի այս մարդը, ասում է, հենց քո դատաստանների ճանապարին սպասել ենք քեզ, ով Տեր, քո անունին ու քո հիշատակին էր ցանկանում մեր հոգին, հոգովս քեզ եմ փափագում գիշերը, հենց իմ ներսի հոգովը ես քեզ եմ բաղձանում, որովհետև երբ որ քո դատաստանները հասնում են երկրին, ասում է, աշխարի բնակիչները արդարություն են սովորում. Հենց այդ դատաստանները հասնում են երկրին, այո, ասում է, աշխարի բնակիչները արդարություն են սովորում. Ասում է, անբարեշտին ողորմություն է լինում, բայց նա արդարություն չի սովորում. Ուղղության երկրում ծռություն է անում և չի տեսնում տիրոջ մեծափառությունը. Նրանք ասում է, քո ձեռքի բարձրությունը կամ բարձրանալը միստեղ ասում է, չեն տեսնում. Մենք խոսում ենք, որ կտեսնեն ամաչելով քո ժողովրդի վրա ունեցած նախանձը և խոսում ենք, որ դու նրանց համար արդարություն, խաղաղություն կհաստատես. Եվ հիշում եք, Սինա լեռան վրա, երբ որ Տերը պիտի օրենք տար, ասում ենք, երբ որ առավոտը զարթնեցին, Տերը եկել էր, չէ, այսպես ասած, այցելության էր եկել և երևույթը այսպիսին էր, ասում ենք, Սինա Սարը վառվում էր, կրակով, ծխում էր, բորբոքված որոտումներ էր լինում, դողում էր, ասում ենք, Սարը, և Տերը խոսում էր, բայց ժողովուրդը չուզեց այդպես, վախեցան, Մովսեսին խնդրեցին, ասին, դու գնա, լսի, ինչ որ ասի, արի փոխանցի, մենք կլսենք, բայց Մովսեսն ինչա, ու վախենում էին, որ գուցե մեռնեն, և Մովսեսն ասեց, մի վախեցեք, սա նրա համար է, որ դուք ձեր Տեր Աստծուց վախենակ և չմեղանչեք, թեև այդ կերպով էր, այդ երևույթը կար, որ ժողովրդին վրա Աստծո երկյուղ լինի, որ ժողովուրդը հասկանան, և Աստված մեզ ողորմություն անի, իրոք ժամանակ կա այցելության Տիրոջ կողմից, որ խաղաղության համար է, խաղաղության ժամանակ կա, ողորմություն, այցելության ժամանակ էլ կա, որ դատաստանների համար է, նրա Տերը թող մեզ ողորմություն անի, որ մենք ասենք այն հնարավորությունները, որ Տերը թեկուս տարբեր մոտեցումներով ասենք խոսում է, մենք արհամարող անարգող չլինենք, Տիրոջ խորհուրդը չմերժենք, գիտությունը չատենք, նրա խրատները, հանդիմանությունները չանարգենք, այլ Տիրոջ երկյուղով վարվենք, որովհետև հենց Երուսաղեմի հետ կապված դեպքի մասին հիշեցնեմ, ասում է, գոնե դու այսօրվա օրը իմանայիր, ասում է, քո խաղաղության մասին, բայց ասում է, ծածկվեց քո աչքերը, մերժեցին, ասում է, փոխանակ նրա, որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը, դրա համար էս էս չարիքները խոսում է, թող Աստված ողորմություն անի մեր ժողովուրդ ջան, մենք ուշադրություն դարձնենք, մեր սրտերը չխստացնենք, որ չլինի հետո ուզենք կանչել, բայց տեսնենք անարդյունք, Նինվեի ժողովրդի համար էլի ողորմություն եղավ, ասում է, Հովնանը երբ որ գնաց քարոշցության, թեև սկզբից հիշում եք, հաղճում էր, չէր գնում, բայց ողորմություն կար, գնաց, Տեր ասես, գնա խոսի այդ ժողովրդին, Նինվեի ժողովրդի հետ, և Հովնան, երբ որ սկսեց խոսել, ասես, դեր 40 օր կա, ասում առաջի օրը, երբ որ մտա, ասես, դեր 40 օր կա և Նինվեն պիտի կործանվի, այցելություն էր արել Տերը, թեկուս խիստ խոսքով և դատաստանի խոսքով էր եկել, Հովնանը խոսած, ասես, դեր 40 օր կա և Նինվեն պիտի կործանվի, ասում է, երբ որ թագավորի ականջին հասավ, մարդով, անասունով, ասում է, հրատարածում հրատարակեցին երեք օր, ասում է, Տերը ողորմություն արեց և այդ չարիքը չբերեց, բայց իրոք խոնարհություն արեցին և Աստված ողորմություն արեց, թող Աստված ողորմի պահի իր ժողովրդին, որ այն ժամանակը, որ Տերը ողորմության համար, խաղաղության համար, օրհնության համար իր ժողովրդին տալիս, Աստծո ժողովուրդը գնահատի, Աստված պահի բոլորիդ, աղոթք անենք, խնդրենք, թող Տերը մեզ իմաստություն տա, մենք անարգող, արհամարող չլինենք։